Vay! Ele ki turna taren! Vay yes koyun Süleymasel! Kşa! Esa galisem, esa galisem, kşa! Are maylik, vari luis. Arda samayna naklori tasa mer haveri meçkit sadıç. İm aklore herosa, du komasin mıtati. Vor çor sere khaunetsa ra tem plsketi. Du aveli lava im aklori torinak vertsnes, azat jan. Alevi Luisov mınak. Tanxmek, balekes. Anışarek, tanxmek. Ar balesar. Vay. Ya. Azat. Azat. Դո քեզ եմ ասում, շանցից գերա, չես լսում ինչա, կովը ծնես, թե չէ? Կովի հալը հալ չի, բայց մարդեն կուղարկել, որ վարդանը շուտ գա. Կովիցը ձերա քաշել ինչա, էդ հեքիմը ինչա հասկանում, աստուց վախեց է, կանասունը մեղքա մեղք, Gidem aşırtık diyor. Ar. Ar etsin doğru kez. Vay! İsin ki, eli yergrabanlarının? Ha! Vay! De gına! Aşırtık! Ar istek. Garegin papin kases tonire varen, vur zil zil lavaş tık de gına! Çem oranaz! Հանջում, բարաչում է, ծավից աչկերը դուս եմ պրծնում, դու հեծանի ով ես գալիս? Բողոս, պեկ չէ. Եա. Համել զգուշասնում, շատ հոգուս է չխաղաս, թե չէ կեզ էլ, կուկովին էլ, նենց բանք ասեն, որ ամբողջ կանքներումը չեք մորանա, Ուրեմն հիմի դու համին ձեզ վախեցնում, համել իմ սիրելի կովին, գնոտ! Չի բան դուրս գա, ինչ է եղել այմը? Վարդանը, Վարդանը կովի սպանումա։ Յա։ Հորդին դուս կաշելու փոխարեն, սիրտսա դուս կաշում։ Վարդանը ասում ես, ույ դրակութը կրակն ընգրի աղիքները կտրատվեն։ Հլամի արի։
çarpari. Բարև տատոս միձա։ Հա, այդ եմ դու։ Չի տատոս, չի։ Բողոս, տեղ հասնեմ, հա։ Դեր քաշիր։ Արե մայրիկ, արտասամանյան ակորդ ոնց ա։ Գնախել առանդես։ Քան գործ ունեք անելու, բա գյուղում հարսնքավորներին ով պիտի պատիվ դա, ով պիտի ճամփա։ Բա դա ասելու բան է արև մայրի, դո գործն էլ կանենք, հարսնքավորներին էլ կպատվենք, մի մտածի։ Ապրեք, Վալեք ջան, դե ես ստեղ նստեմ ինչ։ Նստի, նստի արև մայրի։ Երեխեքի ջարդվեց։ Ահա գործ կա։ Արև տատ,
Հարսին են բերեն, հարսին։ Իդ ոնց։ Արի գնանք։ Համաց։ Սեղանի վրա շնորհավորանքի առաջին խոսքը մեր արևնասի թասը տվեք իրեն։ Մի հետ գավաթը տվեք։ Իլարիոն, լթրու հետ անմահական գինուց ապրես դու բալես, լթրու տեսնեմ, լթրու։ Ահա երեսիք, Անուշա, հերիքա, հերիքա ապսս։ Իմ բալեք, դուք իրար ենքան պետկական դինեք, ոնց որ ջուրը մեր պապակաց հողին։ Հետո էլ ուզում եմ, որ մի բարդի ձերանակ, որ ձեր երեխեքի մահը չտեսնեք։ Շնորհակալ եմ։ Հեց մեզ արև, հազար տարվա մերելների մոտ գրաց։ Յա, վայ, վայ ես ինձ կոնը, վայ, վայ ասատ տաղայք ես կոնդրուխը կաղել, ես կոնդրուխը կաղել, բայց կրտավակ միշպայտ ուսում է, հեղ, հա, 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 հա,
Սորանաս կեզ, չունենամ կեզ, սատանիիտ, լամիչի, լամիչի, իչի ասում եմ կեզ, սաղ գեղի մեջ ինձ խայտարատալիր, անտեր մնաս դու, անտեր մնաս, վար, վար, չէ, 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 սա իմ կյանքը կերավ, չէ, ահ, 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 ահ